Դա տարան անցնում է մեղադրող Պետրոս Պետրոսյանին բացարձակ հայտնելու մասին միջնորդության քննարկմանը։ Պարոն Խուդոյան, ներկայացրեք ձեր մասին։ Շնորհակալություն, արգելի դատարան։ Արգելի դատարան, ներկայացնում միջնորդության փաստական հանգամանքները։ 2018 թվականի հուլիսի 30-ին այն գործը, որը հանձնվել է ձեզ հիմա ձեր քննության ներքո, նախաքննության քննչական խմբի ղեկավար քննիչ Հրաչյան Մուշեղյանը որոշում է կայացրել Պարոն Քոչարյանի ամբողջ մուտքի վրա կալանք դնելու մասին առանց պատճառաբանության և հիմնավորման, ինչով անիմը սահմանապակել է վերջինի սեփականության իրավունքը։ Հաջորդ, նույն քննիչը 2018 թվականի օգոստոսի 2-ին կատարել է առերես հարցաքննություն առերեսում Պարոն Քոչարյանի և ՎԿ Արշակ Կարապետյանի միջև Պարոն Քոչարյանի բացակայությամբ, այսինքն առերեսում է կատարվել երկու անձի մասնակցության, որոնցից մեկը բացակայել է այդ պրոցեսից։ 2018 թվականի օգոստոսի 13-ին Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատանի որոշումից հետո խափանմամիջոցի բացակայության պայմաններում, այսինքն որ դատավոր Ազարյանը որոշում կայացրեց, որ Պարոն Քոչարյանի նկատմամբ չի կարող խափանման միջոց կիրառվել, այդ պայմաններում քննիչը չի կատարել իր պարտականությունը անհապաղ վերադարձնել Պարոն Քոչարյանի հանձնագիրը, ինչպես նաև անիմը մերժել է համապատասխան գործողությունը կատարելու վերաբերյալ ներկայացված միջնորդությունը, այսինքն ինքը և որպես սեփական պարտականություն ինքնուրույն դա չի կատարել և այնուհետև համապատասխան միջնորդությունը մերժել է թերի պատճառաբանությամբ։ 29.08.2018 թվականին նույն դեպքի արդիվ քննիչին հեռախոսազանգով տեղեկացվել, այսինքն ես անձամբ խոսել եմ քննիչի հետ, որ նշված անձնագիրը չվերադարձնել է, հակասում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի ՍԴՎ 1360 2017 թվականի որոշմանը, այսինքն ես հեռախոսով քննիչին զանգել եմ, տեղեկացրել եմ, որ դու կայացրել ես այսպիսի որոշում, գուցե տեղյակ չես, որ այն հակասում է Սահմանադրական դատարանի որոշմանը, իմացիր, որ կա այսպիսի որոշում, հաջորդ օրը այդ որոշումը տպված համապատասխան հատվածները ընդգծված ներկայացրել եմ քննիչին և քրքին առաջարկել եմ առանց լրացուցիչ բողոքարկումների կատարել համապատասխան գործողություն, այսինքն ինչ որ օրենքով իրենից պահանջվում է անձնագրերի վերադարձ, ինչը չի կատարվել։ Դատական բողոքարկման արդյունքում դատարանի կողմից ճանաչվել է Պարոն Քոչարյանի իրավունքների խախտումը քննիչի այդ գործողություններում, դեռևս 2018 թվականի աշնանը սեպտեմբեր կամ հոկտեմբեր ամսին դատավոր Մակյանը որոշում է կայացրել իրավունքի խախտումը ճանաչելու մասին։ Բնականաբար դատանի գործը հասել էր դատախազությունով անցնելու եղանակով, այն ժամանակ դեռևս դատախազ Դոլմազյանը մերժել էր քննիչի ապօրինի գործողությունների դեմ վերված բողոքը։ Հակառակ 2018 թվականի օգոստոսի 13-ի վերաքննիչ դատարանի օրինական ուժի մեջ մտած որոշման, այսինքն դատավոր Ազարյանի որոշման, քննիչը սեպտեմբերի 5-ին ընտրել է նոր խափանման միջոց ստորագրություն չհեռանալու մասին, թեև վերաքննիչ դատարանի որոշումը բացառել է ոչ միայն կալանքի հնարավորությունը, այլև առասարակ որևէ խափանման միջոցին։ Սա ընդհանրապես դատավարական որոշակի սենց գործիքի օգտագործում էր հարգելի դատարան, որով քննիչը փորձում էր իր ապօրինի գործողությունը ինչ-որ կերպ ծածկել, այսինքն չվերադարձնել Պարոն Քոչարյանի անձնագիրը, այսինքն ընտրել նոր խափանման միջոց, թեև դրա իրավունքը չուներ, սակայն այդ եղանակով մինչև Վճռաբեկ դատարանի կողմից համապատասխան որոշում կլիներ վարույթն իրականացնող մարմնի օգտին, այդ եղանակով շարունակել է իրավունքի խախտումը իբրև թե դրան իրավական հիմքեր հաղորդելու համար։ Քննիչը առանց որևէ թույլատրելի ապացույցի վկայակոչման համարել է, որ Պարոն Քոչարյանի որդիներին պատկանող գույքը փաստացի պատկանում է Պարոն Քոչարյանի և այդ գույքը դրել է կալանքի տակ, այսինքն ուղղակի որոշման ուղի դրել է նույն մեն փաստական դրյալների տակ, թեև առ այսօր և դատական բողոքարկումներից հետո մեզ որ չի ներկայացվել որևէ փաստական տվյալ, որ վարույթն իրականացնող մարմինը իր ձեռքի տակ ունեցել է, որպեսզի կարողանան նման որոշում կայացնել։ 2018 թվականի մի քիչ ժամկետ տվավել հետ հենանք օգոստոսի 6-ին Պարոն Քոչարյանի առանձնատանից և գրասենյակից քննիչը արգրավել է քրեական գործի համար նշանակություն չունեցող գույք և փաստաթղթեր, օրինական զենքեր,
որոնց վերաբերյալ հետագայում չի ստացվել որևէ տվյալ քրեական գործի այդ առնչության մասին, սակայն առ այսօր անհասկանալի պատճառով չեն վերադարձվել արգելված իրերը։ 8-րդ խախտումը քննիչի կողմից։ Կալանավորման վերաբերյալ միջնորդությունների քննության համար քննիչի կողմից ներկայացվել են միակողմանի ընտրված նյութեր, պաշտպաններից և դատարաններից թաքցվել են գործի այն նյութերը, որոնցով հետքում են իր պնդումները, օրինակ չեն ներկայացվել 12 անձանց ցուցմունքներ, որոնցով հետքում է Արշակ Կարապետյանի ցուցմունքը։ Ընդ որում, ունենալով այդպիսի ցուցմունքներում առկահակասություններ, քննիչը չի նախաձեռնել իրականացնել առերես արձակայնություններ, հետևաբար չի կատարել գործի բազմակողմանի քննություն, չի ցանկացել վնասել իր պնդումները, այսինքն բոլոր ենթություններով, երբ որ վարույթը տեսել է, որ իր քննությունների առաջ է կանգնում, օրինակ նույն համանրադրական դատանի դատավորների որպես ՎԿ հրավիրելու հարցակննելու խնդրեմ։ Առաջին իսկ ՎԿ-ի դեպքում, երբ որ տեսնում են իրենց վարկածը խլվում է, հաջորդ ՎԿ-ներին կարծես թե չեն հարցակննում։ Եվ չի ցանկացել իր պնդումները վնասել, չի ցանկացել վնասել ըստ իրեն հիմնավորող ապացույցները։ Հատկանշական է նաև այն, որ քննիչը ոչ միայն ինքը դատանի չի ներկայացրել հիմնավոր կասկածը հերքող ապացույցներ, այլև այդպիսի ապացույցների առկայության վերաբերյալ հարցերին տվել է խուսափողական պատասխաններ, ցուցադրելով դիտավորություն թաքցնելու դրանք դատարանից։ 5-րդ խախտում անիմն մերժել է թիվ 62202608, այսինքն այս գործով քրեական գործի նյութերի տրամադրումը, գործի քննության օբյեկտիվությունը և բազմակողմանիությունը գնահատելու հնարավորությունից զրկելով պաշտպաններին։ Սա մի փոքր մանրամասն է։ Երբ որ մայր գործից առանձնացվել այն գործը, որ ներկայացվել է ձեզ, քննիչի բառերով, ես ինքս այդ գործի ամբողջ նյութերին չեմ դիապետում, շուրջ 600 հատորի դատախազները կարող են ուղղել ինձ ստողության ներքո գտնվող գործատու գործը, քանի հատորից է բաղկացած, առանձնացվել են 79 հատորներ։ Եվ առանձնացման սկզբունքը մեզ համար այնքան էլ հասկանալի չի եղել, որովհետև այն օրինակ առանձնացված չի սկսած 2018 թվականի հուլիս ամսից կամ հունիս ամսից։ Այդ գործը, որ ներկայացվել է ձեզ, շատ լավ հայտնի է, կան ցուցմունքներ 2008 թվականից, 9 թվականից, 10, 11, 12 դատավարական գործողություններ, և մեզ համար մինչև այսօր անհասկանալի է մնացել, թե ինչ տրամաբանությամբ են այդ նյութերը առանձնացվել մայր գործից, որտեղ մենք տեսնում ենք բազմադրվակ հանգամանքների վերաբերյալ ցուցմունքներ, որոնք մեր կարծիքով պարոն Քոչյանին չեն վերաբերվում, բայց եթե քննիչը կարծել է, որ դրանք վերաբերվում, մենք տեսնում ենք, որ ցուցմունքները ներկայացվել են թերի։ Մենք կասկածենք ունեցել, որ վարույթը իրականացնող մարմինը պաշտպաններից թաքցնում է գործի այն նյութերը, որոնք կարող են վնասել մեղադրանքին և կարող են օգտագործվել պաշտպանների կողմից օգուտ իրենց վստահորդներին։ Եվ մենք խնդրել ենք քննիչը ինչ նյութ ուզում է թողարկի դատարան, դա իր խնդիրն է, այսինքն մեղադրանքի հիմնավորման պարտականություն իրենն է, բայց մենք խնդրել ենք, որպեսզի այն քրեական գործով, որով մեր վստահորդները անցնում են, մեզ տրամադրվեն գործի բոլոր նյութերը։ Քննիչի կողմից ստացել ենք մերժում, և շատ ավելի հետաքրքիր է պատճառաբանությունը, որով քննիչը այդ միջնորդությունը մերժել է։ Որոշման մեջ նշվել է, որ գործից անջատված գործին, այսինքն այս գործին կցված են մեղադրյալների վերաբերող և նրանց մեղսագրվող առարկները ապացուցող բոլոր փաստաթղթերը։ Այսինքն քննիչը գործից առանձնացրել է մեղադրանքը ապացուցող փաստաթղթերը, բայց մենք շատ լավ գիտենք հարգելի դատարան ու քրեական դատաբարությունը ենթադրում է վարույթն իրականացնող մարմնի կողմից գործի ամբողջական լրիվ և օբյեկտիվ քննություն, և դատանի պետք է ներկայացնեն ինչպես մեղավորություն ենթադրաբար հիմնավորող ապացույցներ, այնպես էլ հերքող ապացույցներ։ Մեզ առ այսօր այդ փաստաթղթերը չեն տրամադրվել։ Սակայն այս ամենը ինչ կապ ունի դատախազի հետ, ի վերջո։ Առանջությունը շատ ուղղակի է, որովհետև քննիչի գործողությունների միջդատական փուլում դատավարական ղեկավարում իրականացվում է քննիչի գործողությունների օրինականությանը, հետևում է դատախազը։ Կոնկրետ դեպքում ինչու պարոն Պետրոսյանը, որովհետև մի քանի դատախազներ են մասնակցել քննությանը, որովհետև թվարկած գործողությունների մասով առավելապես տեղեկացրել պարոն Պետրոսյանը և առավելապես մասնակցել այնպիսի պրոցեսների, որոնք ուղղակի բացառում են այնպիսի մեկնաբանություն, որ վերջինս կարող է տեղեկացված չլինել։ Եվ ի վերջո մեղադրական ինձրակացությունը նույնպես պարոն Պետրոսյանն է հաստատել։ Նախաքննության ընթացքում թույլ տրված պարբերական և դիտավորյալ խախտումների վերաբերյալ տեղյակ է եղել նախաքննության նկատմամբ, ինչպես ասեցի, դատավարական ղեկավարում իրականացնող դատախազ Պետրոս Պետրոսյանը, ով որևէ միջոց չի ձեռնարկել իրավունքների խախտումները արձանագրելու, դրանք վերացնելու և դրանց հետևանքները շտկելու ուղղությամբ։ Այն, որ նշված խախտումները հայտնի են եղել վերջինիս, հավաստում է տարբեր ողոքների և միջնորդությունների կապակցությամբ դատական նիստերին մասնակցության։ Օրինակ, եթե կետերով
թվարկածը հետերով անցնելու լինենք, գույքի նկատմամբ ապօրինի սահմանափակումների փաստը հայտնի է եղել վերջինիս դատավոր Աննա Դանիբեկյանի արգելդատարան ձեր վարույթում, մեկ այլ նախաքննության ընթացքում, հավանաբար հիշում եք խորհրդի քննության ընթացքում, երբ որ ձեր կողմից որոշում է կայացվել, որով ճանաչվել է պարոն Քոչյանի իրավունքների խախտում։ Եվ ձեր կայացած որոշումը ողոքարկվել է վերաքննիչ դատարան, թողնվել է ուժի մեջ վերաքննիչ դատարանը նախագահությամբ դատավոր Նիկողոսյանի կրկին հաստատել է իրավունքների խախտման հանգամանքը, եւ այդ դատական ակտի ուժի մեջ մտնելուց հետո էլ առ այսօր դատախազությունը որևէ գործողություն չի ձեռնարկել իրավունքների խախտումները դադարեցնելու համար։ Ես հասկանում եմ, որ սրան հակադրվելու այնպիսի առաջություն, որ դատարանը անջատեք հեռու, որ դատարանները մասնակի են բավարարել բողոքները եւ չեն կայացրել խախտումը վերացնելու պարտականության վերաբերյալ որոշում, ինչպես նաեւ դուք եք այդպիսի որոշում կայացրել, սակայն այդ առաջությունը ես արդեն այսպես կանխատեսելով հիմնազուրկ եմ համարում, որպես հետագայում չանրադառնանք, այն պարզ պատճառով, որ դատախազը քրեական դատավարության պրոցեսում չի կատարում այնպիսի դերակատարում, որ ամեն գնով անձի տանի վերջնական պատժի։ Դատախազը միջդատական քննության փուլում և նաև մայր գործով առաջսոր շարունակող միջդատական քննության փուլում նպատակ ունի հետևել գործի քննության օրինականությանն ու տեղեկությանը, ամբողջությանը և բացառի վարույթ իրականացնող կողմից խախտումների կատարումը։ Եվ օրինակ դուք հիշում եք, արգելի դատարան ձեր որոշումով էլ արձանագրել է, որ օրինակ պարոն Քոչյանի բնակարանի խուզարկության ընթացքում վերցված որոշ առարկաներ, որոնք ցույց են գործի հետ կապ չունեն, ապօրինի են վերցրել, սակայն առ այսօր պարոն Պետրոսյանի հետ գողության ներքո գտնվող քրեական գործով որևէ գործողություն չի կատարվել։ Մենք չենք միջնորդել, չենք միջնորդելու, սպասելու ենք, եթե դատախազները գործողությունը կատարելու, որտեղ մենք ակնկալում ենք, որ իրավական պետության ներսում դատախազության առաքելությունը լինելու է իրավակարգի պահպանումը և անձանց իրավունքներին առաջնահերթություն տալը։ Եվ ակնկալում ենք, որ այնուամենայնիվ այսօրվա ելույթից հետո դատախազության կողմից որոշակի գործողություններ կկատարվեն։ Իսկ եթե ավելի անկեղծ չենք ակնկալում, որ կկատարվեն։ Ինչ վերաբերվում է մեկ այլ խախտմանը, երբ որ առել է արձակայնության արձանագրության, կերտման հանգամանքի մասին է դատախազությունը տեղեկացվել։ Տեսեք, արգելի դատարան, մենք կալանավորման վերաբերյալ դատական նիստերի ընթացքում, երբ որ հանդես ենք եկել պաշտպանական ուրեմն ելույթներով և առարկություններով, նշել ենք, և այս փաստարկը առաջին անգամ չի ներկայացվում, որ Արշակ Կարապետյանի հետ առել է հարցակնություն իրականում տեղի չի ունեցել, և քննիչը շարունակելով սկսած ապօրինի գործողությունը, պարոն Քոչյանի բացակայությամբ շարունակել է ցուցմունք վերցնել և արձանագրել այդ արձանագրության մեջ։ Այսինքն ինչ է ստացվում, մենք դատական նիստի ընթացքում դատախազությանը ներկայացրել ենք հանցագործության վերաբերյալ առարևույթ տվյալներ, առարևույթ հանցագործության վերաբերյալ տվյալներ, սակայն վարույթ իրականացնող մարմնի այդ գործողությունները ոչ միայն գնահատականի չեն արժանացել, այլև հնարավորինս անտեսվել են, և պարոն Պետրոսյանի դա հայտնի է եղել հենց կալանքի վերաբերյալ դատական նիստերի ընթացքում։ Հաջորդ խախտման մասով պարոն Քոչյանի որդիների գույքի կալանքի հանգամանքները հայտնի եղել պարոն Պետրոսյանին, քանի որ քննիչի որոշման դեմ ներկայացված բողոքը հենց ինքն է քննության առել և ինքն է որոշում կայացրել։ Ընդ որում բավականին հետաքրքիր որոշում է կայացված, և պարոն Պետրոսյանը հավանաբար էլի կանխորցելով կանխատեսել առարկությունների բնույթը, կասի, որ որդիներից մեկի մասով բողոքը բավարարվել է, բայց ուզում եմ շատ կարճ ներկայացնել այդ պրոցեսը, որ հասկանալի և ձեզ և հանրությանը։ Մեկ որոշումով վարույթն իրականացնող մարմինը, նշելով, որ ունենք փաստական տվյալներ, որ գույքը պատկանում է պարոն Քոչարյանի երկու որդիների գույքը, երկու որդիների գույքի վրա արգելանք է դրել։ Հետագայում, երբ որ բողոք ենք ներկայացնում, որ պարոն Պետրոսյանը քննության է առնում այդ բողոքը, լրիվ նույնական փաստական հանգամանքներով որոշում է, որ այո, գործով այդպես էլ տվյալներ ձեռք չեն բերվել, որ Լևոն Քոչյանի գույքը պատկանում է պարոն Ռոբերտ Քոչարյանի, և այդ մասով որոշումը ենթակա է վերացման, այսինքն չդիտարկենք այդ բողոքի բավարարումը որպես դրական գործողություն դատախազության կողմից։ Իսկ Սետրա Քոչյանի գույքի մասով արձանագրում եմ, որ չէ, անհրաժեշտություն կա գույքը կալանքի տակ պահելու։ Ընդ որում, արգելի դատարան, կրկին ձեր վարույթում քնված բողոքի շրջանակներում ձեզ հայտնի նաև դատախազության առարկությունները այդ մասին, ինչ էին նրանք նշում, որ հետագայում գործին ավելացվել է նոր մեղադրանք կապված կորպցիոն բնույթի հանցագործյանի հետ, և դրա վերաբերյալ արդեն անհրաժեշտություն է առաջացել գույքի վրա կալանք դնելու, և թենց ձեր դատական ակտով էլ հետագա բողոքարկումների արդյունքով էլ արձանագրվել է, որ
Նախապես կայացրած ապօրինի որոշումը պետք է վերացվի, եւ եթե կա անհրաժեշտություն այլ որոշում կայացնելու, պետք է կայացվի այլ որոշում։ Այսինքն ապօրինի որոշումը չպետք է թողնել ուժի մեջ պատճառաբանելով դրա գոյության անհրաժեշտության մասին։ Դատավարությունը հստակ նախատեսում է այդ կանոնները եւ տալիս է ամբողջական գործիքակազմ օրինական process անցկացնելու, որից օրինական պայմանական է ասում, որտեղ համարում են, որ այս process-ը ամենասկզբից ապօրինի է։ Այսինքն պարոն Պետրոսյանի այդ ոգի քննության արդյունքում էլ հայտնի եղել, որ քննիչը ապօրինի որոշում է կայացրել, սակայն կայքին քննիչի գործողությունների իրավական գնահատական չի տրվել։ Պարոն Քոչյանի առաջնականի զարգերաված գործի հետ կապ չունեցող առարկաների եւ դրանք չվերադարձնելու վերաբերյալ տեղեկացված եղել քրկին հարգելի դատարան նշված ծելվարուքի համար ոգի քննության շրջանակում, որտեղ երկու հարցով է դա ներկայացվում։ Եվ քրկին պարոն Պետրոսյանը ներկայացել դատական նիստերին, եւ չենք կարողացել որ վերջինս քննիչի գործողություններին անտեղյակ եղել, թերի պաշտոնը պարտավոր է դերը։ Կալանավորման միջնորդությունների քննության ընթացքում քննիչի կողմից տեղեկատվությունը ցակցնելու մասին տեղեկացված եղել նույն նիստերի մասնակցության արդյունքում, այսինքն բազմաթիվ անգամ կալանքի եւ դրընթաց եւ դրընթաց դատական նիստերի ներկայացրել են, որ քննիչը ցակցնում է դատարանների ծախսությունները, որոնք պարոն Քոչյանի օգտին են, դատախազը ներկա եղել, լսել է այդ ամենը, որևէ արձագանք դատավարական գործողությունների տեսքով մենք չենք տեսել։ Եվ քրեական գործի նյութերը ամբողջ ծավալով չդրամատրելու մասին պարոն Պետրոսյանը տեղեկացված է հենց այս պահին է դեռևս ընդառնում է մեկ բողոքով քննություն դատավոր Արման Հովանեսյանի վարույթով, որոնք մենք ողոքարկել ենք գործի ամբողջական նյութերի պաշտպաններին հասանելի չդարձնելու եղանակով պաշտպանության իրավունքի խախտման հանգամանքը, դեռևս այդ մասով վերջնական դատական ակտ չկա։ Եվ իհեճուկս նշված բոլոր խախտումների մասին տեղեկացվածության դատախազ Պետրոս Պետրոսյանը ունենալով նախաքննության օրինականությանը հետևելու պարտականություն անտեսել է դրան, թույլ է տվել գործի կանխակալ քննություն, դատական նիստերում ամեն կերպ փորձել է պաշտպանել քննիչի ականհայտ ապօրինի որոշումները, այդ թվում արգելի դատարան ձեր վարույթում նված գործը, որով դուք արձանագրել եք քննիչի ապօրինի գործողությունները։ Իրավական հիմնավորումների մասով կարիք չեմ տեսնում հրապարակել։ Գործի շրջանակներում ամփոփելով դատախազը բարբերաբար թույլ է տվել քրեադատավարական կարգի խախտումներ, որոնք իրենց բազմաթիվ ուշան հիմքով իսկ կարող են որակվել իբրև էական խախտումներ։ Փաստում ենք, որ իրենց բնույթով էականային ոչ միայն իրավունքների եւ հիմնարար ազատությունների խախտումները, այլեւ այնպիսի խախտումները, որոնք թեև չեն առնչվում իրավունքների եւ հիմնարար ազատությունների ընդհանուր կարգավորումներին, այնուամենայնիվ իրավունքը կամ ընդհանրակարգը խախտում են էական կերպով, ղեկավարելով դրա էությունը։ Խախտումների բնույթի մեջ դատախազի կողմնակալ վերաբերմունքը արտահայտում է նաեւ խախտումների բազմաթիվությունը։ Հանրային իշխանության ներկայացուցիչի բազմաթիվ խախտումներ թույլ տվող մոտեցումը բարձր հանրային եւ իրավական նշանակություն ունեցող քրեական գործին մեր փաստմամբ պայմանավորված է վերջինիս կանխակալ եւ կողմնապահ վերաբերմունքով։ Այսինքն մենք երբեւե ընդդում չենք կատարի եւ անձնական շփման արդյունքում եւ դատաբարական որպես հակառակորդ շփման ընթացքում, որ դատախազ Պետրոսյանը չի դիրապետում քրեական դատավարության նորմերի կամ չի դիրապետում ընդհանուր քրեական դատավարությանը ամբողջությամբ։ Մենք համոզված ենք, որ դատախազ Պետրոսյանը պրոֆեսիոնալ է, եւ հենց այդ համոզմունքն է ինձ տալիս ընդգրկելու, որ վերջինս ունի կանխակալ մոտեցում։ Հակառակ մեկնաբանությունը ինձ համար ընդունելի չէ, եւ հակառակ մեկնաբանությունը ես ինքս վիրավորական կհամարեմ։ Դատախազը իր կեցվածքով եւ գործողություններով փաստորեն հարգել դատան չի ներկայանում իբրև անկողմնական մասնակից։ Ի համանդրե իրավական լիազորությունների իրականացնելիս այսպիսով հաղթելով նաև դատախազների վարկագծի կանոնները։ Առանձնակի ընդգծման կարիք ունի այն հանգամանքը, որ մեղադրանքի կողմի իդեվս դատախազ Պետրոսյանի կանխակալ վերաբերմունքը ցույց քերական գործին իր անմիջական ազդեցությունն է ունենում պարոն Քոչյանի պաշտպանության իրավունքի իրացման համար։ Այսինքն ամփոփելով միջնորդությունը հարգելի դատարան ցանկանում նշել, որ ամբողջ քերիադատաբարական process-ը ընթացել է կոպի խախտումներով, որոնք արձանագրվել են դատարանների կողմից։ Այդ որում մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիր, հարգելի դատարան, որ այս բոլոր խախտումները վկայում են նաև քննիչի գործով կանխակալ վերաբերմունքին, որը շատ բացասաբար է ազդում քրեական գործի որակի նկատմամբ։ Մենք դեռ կհասնենք հավանաբար միջնորդությունների այն փուլին, երբ կքննարկենք կապացույցների թույլատրելիության հանգամանքը, սակայն մենք արդեն իսկ արձանագրում ենք, որ դատախազական հսկողության ընթացքում պարոն Պետրոսյանի գործողությունները խաթարել են այս ամբողջ գործի քննության ընթացքը, եւ
եղել են դատավարական բոլոր գործիքակազմերով պարոն Քոչյանին հնարավորինս շատ հաջողություններ պատճառելու տրամաբանության։ Եվ հարգելի դատարան, այս ներկայացված միջնորդության մեջ այդ հատվածը չկա, բայց ես կուզեի արձանագրել, որ նա տրամաբանական կապը քննիչի բոլոր այս խախտումների և դատախազի տեղեկացվածության։ Այն հանգամանքն է, որ դատախազին ներկայացվել է բացարձակ և որը առկա է ձեր գործնյութերում քննիչի նշված խախտումներով վարույթի սեռացնելու, որի ընդունման դեպքում հավանաբար քրեական գործը որոշակի իմաստով կվերականգներ իր հաթարված բնույթը, այսինքն ապացույցների թույլատրելության տեսանկյունից որոշակի աշխատանքներ պետք է կատարվեին, որոնք չեն կատարվել, օրինակ, շատ պարզ օրինակ, երբ որ գործում կան հակասություններ, այդ որ քննիչը լինելով կողմնակալ չի ներգրավում, չի լինում այդ հակասությունները պարզելու համար առարյուսներ անցկացնելու։ Մենք անցել ենք դատավարության այն փուլ, երբ որ արդեն այդ հաղթումները հնարավոր չի վերականգնել, եւ մենք գտնում ենք, որ մեղավորներից մեկը նաեւ դատախազ Պետրոսյանն է։ Սա իհարկե բնականաբար պաշտպանության կողմի շահերից է, երբ որ դատախազությունը վատ գործ է վերում դատարան, այսպես ասած։ Բայց մենք առաջին օրվանից նաև հանդես ենք եկել այն դիրքորոշման, որ մենք շահագրգռված ենք, որ այս գործը քնվի մաքուր եւ այս գործը քնվի առավելապես թափանցիկ, որպեսզի ոչ մեկի համար արդյունք չառաջանա, բայց մենք այսօր ցանկանում ենք նաև արձանագրել, որ վարույթին է կանաստող մարմինը եւ դատախազությունը փչացրել են այս գործը։